Ինչքան էս ամեն ինչ էս մնանում։ Մինչև երբ չեք փնտրելու հարազատներին։ Դե մինչև հավազված չլինեմ, որ իսկապես այդ հարազատները կան ու կարող են պաշտպան կանգնել։ Հիմա ավելի է խճճվել ամեն ինչ։ Դե չէ, հիմա արդեն ամեն ինչ որտեղ ավելի լավ է։ Դու արդեն գիտես քո անունը, Գոր, չէ՞։ Հա, բայց մի տեսակ Արամին եմ հարմարվել։ Չի, այդ անունը քո ներսում ոչ մի բան չփոխեց։ Չէ։ Ես էլ մտածում էի, կարող է ինչ-որ հիշողությունների հետ կապված բան լինի։ Ոչինչ, ժամանակի ընթացքում ամեն ինչը կլինի։ Մտածում եմ, կողը վստահելի մարդ գտնենք ոստիկանությունում։ Ոնոք, ով կունենա տես ծանոթ։ Ինձ շատ ծանոթ չունենա, ես էլ էի մտածում, որ վստահելի մարդու եմ դիմում։ Ապրես, աղջիկ ջան։ Իսկ կարող է ինչ-որ բանակ ուզեք ուտելու։ Դու չէ, բայց այնքան կերանք էլ սոված է բանը։ Սաթ ջան, այսօր Ադամ քո սենյակում կգնի։ Դե հա, գնեմ գնաբար։ Դե լավ, ես գնեմ, չխանգարեմ ձեզ։ Լավ երեխայա։ Գիտեմ։ Վարդան, ես մի բան եմ ուզում քեզ ասեմ, խնդրեմ։ Ասո։ Չխառնվես ես հարցին։ Այսինքն։ Դե ոչ մեկից չհետաքրվես, ոչ մի բան չփորձես ճշտել։ Հա, բայց ինչի՞ Արամ ջան, դու հանգիստ եղի, ես զգուշ կլինեմ։ Չէ։ Ես չեմ կարա թողեմ, որ մի հատ էլ դու քեզ ու Սաթին վտանգես։ Այդ մի բանը ճիշտ ասում։ Ես նենց կանեմ, որ… Ես քեզ ասում եմ, որ դրանք պատրաստ էին Ադային հետները տանել։ Հասկանում ես չէ, ինչ կարող էր պատահել։ Ուղղակի թող փորձեն Ադային մատով կպնեն այդ մարդիկ։